Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, Տիկին Բադալյանի խոսքին ես էլ եմ ուզում ցուցակի մի առնվազն 1-2 անուն էլ մենք հավելենք, օրինակ Կանադայի ժողովրդական արտիստ Դրեյք, ոնց եք պատկերացնում, աշխարհի ամենավաճառվող սինգլներն ունեցող երգիչն է այս բայդերիցան։ Սնուպ Դոգը ես վերջերս այդքան բան չի մեծ հաշվով, Էմինեմ կամ օրինակ ԱՄՆ-ի ժողովրդական երգիչ, բայց իրականությունն էն է, որ իսկական ժողովրդականությունը իրանցն է, որտեղ ամենաշատ սինգլները իրանք են վաճառում, Apple Music-ում, չգիտեմ, Spotify-ում, մյուս տեղերը։ Հիմա Տիկին Գալստյանը մեզ ասում է, դուք ուզում եք այս էլիտայից ազատվեք, էլիտա ասելով էլ ենթադրաբար նկատի ունի վաստակավոր արտիստներին, օրինակ շատ հարգարժան, իմ կողմից շատ հարգարժան, շատ լավ երգիչ Արմենչիկին։ Դե հասկանում եք խնդիրը որտեղ է։ Ես անձամբ շատ լավ եմ վերաբերվում, ես ի դեպ այդ ռասիզմի, երաշտական ճաշակի ռասիզմի այդ դավանողներից չեմ, ինքս լսում եմ ամենատարբեր երաշտություն, AC/DC-ից, Մետալիկայից, միջև հենց հայկական, ինչ-որտեղ նաև ռաբիս, բայց եթե ինձ ինչ-որ մեկը կարողանա բացատրի, թե այդ չափանիշներով ինչի է Արմենչիկը վաստակավոր արտիստ, իսկ օրինակ Տիգրան Ժամկոչյանը չէ, ես չեմ կարողանա դա հասկանալ։ Նույն ժանրի երգիչներ են, անկեղծ եմ ասում, նույն ժանրի երգիչներ են, բայց ու ի դեպ հայտնիության հետ կապված, ավելի շատ լսելիության հետ կապված են, ինչ-որ ընդեղ բաներ կա, հարցեր դեր կարողացակի, որովհետև ես ինտերնետի դարում շատ լավ չափելի է այդ ամեն ինչը։ Հիմա իմ ասածը մեկն է, հարգելի գործընկերներ, պետությունը չի, որ պետքա որոշի, որ արտիստնա վաստակավոր, որ արտիստնա ժողովրդական, ու կամ ինքնի նախար աբսուրդը էլի, որ հանրապետության նախագահի հրամանով այսինչ մարդը ճանաչվել է ժողովրդական։ Դե ժողովուրդը կարող է ինքը որոշի, ով է ժողովրդական, ով չի ժողովրդական։ Իսկ այդ էլիտաների ու բանի մասին զրույցները անկեղծ եմ ասում, էլի։ Ով է ասել, որ ժողովրդի համար պետք է ինչ-որ երկիչ լինի, բան, էլիտա, ինչի պետք է լինի, ինչի համար, հետո ա որոշել, որ պետք է երկիչը լինի էլիտա, իսկ ասենք ատաղծագործը չի, էլիտա չի, ինչով ա տարբերությունը, ասենք ինտելեկտուալ մակարդակի ինչ-որ IQ թեստերի տարբերություն կա, ով ա ասում, ու օգուտ ում ա արդյոք այդ տարբերությունը, Տիկին Գալստյան, ես օրինակ շատ կասկածում, ես շատ կասկածում եմ, որ եթե կոնկրետ հստակ անունների մեջ այդ թեստերն անցկացվի, շատ մեծ տարբերություն կլինի ու հոգուտում կլինի։